Տիկին Տոնոյան վաղ առավոտից դատարանում քննվում է Գագիկ Ծառուկյանի կալանքը խափանման միջոց ընտրելու նախաքննական մարմնի միջնորդությունը եւ մոտ 3 ժամ է արդեն շարունակվում է քննությունը, ինչ նորություն ունեք, տեղեկություն ունեք ներսից։ Նախ սկսենք երևի թե երեկվա իրադարձությունները, հա, այսպես ամփոփելուց, ինչպես գիտեք, նախօրեին Գագիկ Ծառուկյանի տանը իրականացված խուզարկությունը թերևս կարող է Գինեսի ռեկորդների գրքում գրանցվել որպես ամենա երկարատև խուզարկություն, որովհետև շուրջ 13 ժամ խուզարկությունը շարունակվում էր։ Դրանից հետո արդեն քննչական կոմիտեում հարցաքննության գործընթացն էր եւ այն ժամանակ, երբ որ հայտարարվեց, որ արդեն իսկ ընդհանուր իրավասության դատարանի Ավանի նստավայր է տեղափոխվում պարոն Ծառուկյանը, որպեսզի այստեղ կալանքի միջնորդության հարցը քննարկվի, մի քանի ժամ դատարանի բակում սպասելուց հետո նոր տեղեկացրեցին, որ նիստը իրականացվելու է առավոտյան ժամը 9-ին, ինչի համար եմ այս փաստերը եւս մեկ անգամ բարձրաձայնում, որպեսզի ձեր օգնությամբ, լրատվամիջոցների օգնությամբ հանրության ուշադրությունը եւս մեկ անգամ հրավիրեմ այն հանգամանքի վրա, թե որքան անփույթ ու թափթփված կերպով է այս ամբողջ գործընթացը իրականացվում, սկսած քրեական գործը այսպես կարելու գործընթացից։ Նախօրեին մենք առիթ ունեցել ենք ասելու, երեկոյան արդեն քրեական գործի մանրամասները հայտնի դարձավ, այսօր մեր իրավաբանները, իրավաբանների խումբը առավել հանգամանորեն գործի մանրամասներին ձեր հետ զրույցներում կանդրադառնան։ Բնականաբար, ուղղակի ուզում եմ շատ հակիրճ ասել, որ ես իմ գործունեության, թե որպես լրագրող գործունեության, թե հետագայում նաև ազգային ժողովի պատգամավոր եղած ժամանակահատվածում չեմ հիշում որևէ այսպես գործ, որը այս կարգի դատարկ, մտածածին ու ուռճացված լինի։ Ավելի հանգամանորեն կթողնեմ, որպեսզի մեր փաստաբանները մանրամասները ձեզ ներկայացնեն։ Նիստը ընթացքի մեջ է, նախատեսված ժամից շատ ավելի ուշ է մեկնարկել, դա եւս իրականություն չի եղել, 9-ին չի մեկնարկել նիստը։ Հիմա ընթացքի մեջ են, փաստաբանները ընթացքում ձեզ պարբերաբար պարզաբանումներ կներկայացնեն, պարզապես պետք է ասեմ, որ մենք նախօրեից սկսած եւ նաեւ այսօր արդեն օրվա առաջին կեսից բազմաթիվ տարատեսակ ահազանգեր ենք ստանում ստեղծված իրավիճակի հետ կապված, որովհետեւ, ինչպես գիտեք, նախօրեին Մուլտիգրուպ կոնցեռնի կազմում ընդգրկված տասնյակ ընկերությունները կապարակնքվել են, 10,000-ից ավելի աշխատակիցներ մատնվել են հարկադիր պարապուրդի։ Ես պարզապես ուզում եմ հասկանամ, թե տնտեսության ողնաշարը կոտրելու հետևողական այս նախաձեռնությունը որքանով է նպատակահարմար։ Ես իհարկե հասկանում եմ, որ քաղաքական վրեժխնդրությունից դրդված ցանկացած գնով նպատակին հասնելու այսպես անհագուրդ ու մեծ ցանկություն ունեն օրվա իշխանությունները, բայց ցավով պետք է տեղեկացնեմ, որ տնտեսության ողնաշարը ու այսպես կոտրելուն եւ տնտեսությունը փշրելուն ուղղված այս գործընթացը իրականում լի է լինելու բազմաթիվ վտանգավոր հետևանքներով, որովհետև տասնյակ հազարավոր մարդիկ, կրկնում եմ, որ դարձել են գործազուրկ, եւ բնական է, որ այս հարցը այսպես մնալ չի կարող։ Բացի դրանից, նաև տարբեր լրատվամիջոցներ, տնտեսագետներ նախօրեին բավականին լուրջ վերլուծություններ էին իրականացնում այն մասին, թե օրինակ որքան հարկեր են մուծվել այդ ընկերությունների կողմից, եւ խոսքը միլիարդավոր դրամների մասին է։ Այնպես մենեջմենթով զբաղվող մարդիկ ցավոք սրտի բախվել են շատ լուրջ խնդիրների եւ հիմա փորձում են ամեն դեպքում մասնագետները զբաղվում են այդ հարցերով, փորձում են կանոնակարգել, տեղեկացրել են բոլորին, որ հարկադիր պարապուրդի են մատնված, որ դա իրենց պատճառով եւ իրենց մեղքով չի, բայց այնուամենայնիվ իրականում սարսափելի իրավիճակ է ստեղծված այդ ձեռնարկություններում, ցավոք սրտի։ Կա ընկերություն, որը պատկանում է Գագիկ Ծառուկյանին եւ այդտեղ օրինակ խոզարկություն չեն իրականացրել, որևէ բան չեն հայտնաբերել, թողել են այդպիսի մի վայր։ Կան Մուլտիգրուպ կոնցեռնում ընդգրկված ձեռնարկություններ, որոնք այս կամ այն կերպ ընդգրկված են ինչ-որ գործընթացների մեջ, օրինակ հարկային ստուգումներ են իրականացվել 10 օր առաջ կամ մեկ շաբաթ առաջ, կան հիմնարկներ, որտեղ ընթացքի մեջ են ստուգումները, դեռ չեն կապարակնքվել, միգուցե նաև չկապարակնքվեն, բայց այնուամենայնիվ Մուլտիգրուպ կոնցեռնի կազմում գտնվող ընկերություններից բոլոր այն հիմնական ընկերությունները, որոնք այսպես ամենամեծ թվով աշխատակիցների քանակը ունեն, ամենամեծ թվով հարկերն են վճարում, բոլոր այդ ընկերությունների գործունեությունը դադարեցված է։ Տիկին Տոնոյան, Քննչական կոմիտեն երեկ նաև հայտնեց, որ ապօրինի որս անելու դեպքի հետ կապված քրեական վարույթ է նախաձեռնվել, այդ կենդանիներ են առգրավվել, առյուծ, վագր, խրտվիլակներ, 190 հատ նշվեց։ Գագիկ Ծառուկյանը ինչու էր կենդանիների որս անում, գլուխները, այսպես ասած, կտրում եւ առաստաղներին կպցնում։ Նախ եկեք սկսենք այդ տարածված հաղորդագրության բովանդակությունից եւ ձևակերպումներից, հա, կենդանիներ են առգրավվել ձևակերպումը ինքնին կարծում եմ արդեն այսպես բավականին խնդրահարույց է, ինչ վերաբերվում է մնացածին, հա, ցանկացած մարդ ունի նախասիրություն եւ օրենքով սահմանված կարգով որևէ մեկին արգելված չի թույլատրելի վայրերում եւ պայմաններում իրականացնել որսը առաջին հերթին։ Երկրորդը, ինչ վերաբերվում է կենդանիների պահման հանգամանքին, երևի առիթ ունեցել եք, Հայաստանում լավագույն թերևս պայմաններն են ապահովված եղել այն կենդանիների համար, որոնք այդտեղ այդ վայրում պահվել են եւ կադրերում երևում են, ունենալով բոլոր թույլտվությունները, բոլոր տեսակի մասնագետների այսպես առկայությունը, ինչի եմ այսքան մանրամասնորեն այս ամենին տիրապետում, որտեղ մի քանի տարի առաջ, երբ որ Գագիկ Ծառուկյանը փոքրիկ առյուծ էր նվիրատվություն, առյուծի նվիրատվություն էր կատարում Երևանի կենդանաբանական այգում, բավականին երկարատև թղթաբանական գործընթաց էր այդ ամեն ինչի, այդ նվիրատվության գործընթացի կազմակերպումը եւ բոլոր կենդանիների հետ կապված առկա են եղել բոլոր տեսակի թույլտվությունները, պահպանման այսպես վայրը, պայմանները, բոլորը համապատասխանել են նորմերին, այնպես որ կարծում եմ այստեղ ընդամենը գործ ունենք սիմվոլիկայի շատ մեծ սիրահար անձի անձնական վերաբերմունքի հետ։ Տիկին Տոնոյան, տեսեք, պարոն Ծառուկյանը մի կողմից կենդանիներին կերակրում, օրինակ, կան վիդեոներ, տեսանյութեր, ֆոտոներ, որ առյուծի ձագին է կաթ տալիս, այսինքն կենդանասեր անձի, այսպես ասած, կերպարի հետ գործունենք, բայց մյուս կողմից տեսնում ենք, որ կենդանիների գլուխները գլխատվում եւ առաստաղին են փակցվում, այսինքն սա կենդանասեր լինելու հետ ինչով է կապված։ Տեսեք, նորից եմ կրկնում, որ ցանկացած մարդ ունի իր հոբին, ունի իր նախասիրությունը եւ այն, ինչ արգելված չի, որևէ մեկը չի կարող քննարկել։ Դուք հիմա կարող եք սիրել ունենալ երկար վարսեր, հաջորդ վայրկյանին կարող եք սիրել ունենալ կարճ վարսեր, որևէ մեկը չի կարող ձեր նախասիրությունը, կարծում եմ, քննարկել եւ քննադատել։ Այլ բան է, որ այն ամեն ինչը, ինչ որ իրականացվել է Գագիկ Ծառուկյանի կողմից, եղել է բացառապես օրենքի եւ իրավունքի շրջանակներում եւ գերակայության պայմաններում։ Տոնոյան, այդ հարցի առնչությամբ կարծես թե բոլորին էր հայտնի, հա, որ պարոն Ծառուկյանը եւ կենդանիներ ունի, եւ որսի հետ կապված նախասիրություններ ունի։ Ինչու, եթե գտնում էին, որ այդտեղ կա քրեաիրավական ինչ-որ տարր, հա, ինչու ավելի վաղ քրեական վարույթ չէին նախաձեռնում, այսինքն իրենք իրենց արդյոք չեն հակասում եւ արդյոք նաեւ չպետք է բարձրացվի, օրինակ, քննիչների, իրավապահների անգործության հարցը, այսինքն անգործություն են ցուցաբերել, պատասխանատվության հարցը։ Տեսեք, չեմ ցանկանա այսպես հարցին հարցով պատասխանել, բայց այնուամենայնիվ դուք ինչ եք կարծում, բացարձակ պատահականություն էր մեկ օրվա ընթացքում Մուլտիգրուպ կոնցեռնի կազմում գտնվող 10-ից ավելի հիմնարկ ձեռնարկություններում խուզարկություններ իրականացնելը, քննչական գործողություններ իրականացնելը, 70-ից ավել այսպես հասցեներում խուզարկություններ իրականացնելը, ամենևին պատահական չէր այս ամեն ինչը։ Բնականաբար բոլորն էլ ամեն ինչից շատ լավ տեղյակ են, հասկանում են, որ ընդամենը այս ամեն ինչը Մուլտիգրուպ կոնցեռնի, Գագիկ Ծառուկյանի հետ փոխկապակցված ընկերությունների, կազմակերպությունների գործունեությունը պարալիզացնելն է եւ այսպես հանրային աղմուկ բարձրացնել է այս ամբողջ գործընթացի հետ կապված։ Իսկ ինչ վերաբերվում է նախօրեին իրավապահ մարմինների, քննիչների կողմից իրականացված գործողությունների իրավաչափության գնահատականին, ես նախօրեին խոսել եմ եւ ասել եմ, որ բազմաթիվ դրվագներով մենք այժմ ներկայացնում ենք մեր դիրքորոշումները բողոքարկման մասով, որովհետեւ սկսած նրանից, որ Երևան քաղաքի կենտրոնում եւ ոչ միայն Երևան քաղաքի կենտրոնում գործող արտադրական ձեռնարկությունները առանց որևէ նախապատրաստական աշխատանքելու կապարակնքելը, դա անգամ ֆիզիկական անվտանգության լրջագույն խնդիր կարող է առաջացնել հարակից շենք-շինությունների եւ մնացած ամեն ինչի հետ կապված, որովհետեւ օրինակ կապարակնքել Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը, որտեղ ահռելի մեծ քանակի կա կոնյակի սպիրտ եւ արտադրական պրոցեսը այդտեղ տեղի ունեցել, այնտեղ խողովակները անգամ չեն դատարկվել եւ պարզապես առանց որևէ անգամ անվտանգության աշխատակցի կամ օրինակ պահեստի պատասխանատուի թողնել այդ ահռելի շինությունը, ուղղակի կապարակնքել, մի դեղին ժապավեն փակցնել դռանը եւ հպարտ կեցվածքով հեռանալ, դա բացարձակ ոչ պրոֆեսիոնալիզմի մասին է վկայում եւ բազմաթիվ Պարոն Խաչատրյան, մի քանի մեծ բողոքարկումները ներկայացրել ենք արդեն իսկ եւ բազմաթիվ այլ գործողությունների իրավաչափության հետ կապված։ Շնորհակալություն։